Ասես նայում եմ, չէ՞։ Ոնց որ դուր լուսամուտ էլ բաց է։ Կոլոն սկվազդակից տղա մեռնի։ Հենց հիմա տուն արա ասեցի։ Պա դե ոչ սոված եմ, ոչ էլ շիշիկ ունեմ։ Արա էլ լակոտ համբերություն ես ուզում փորձես։ Ես հիմա քեզ առաջարկում եմ, որ ընդհանրապես էլ չհիշես Կոլյայի մասին։ Կներեք, ում չհիշեմ։ Բայց Արման ջան, որ մի հատ լավ աղջիկ լինի։ Հալի։ Լավ չի լինի։ Հալի լի։ Ուե։ Ուե։ Հիմա հարց եմ տալու, պատասխանես հարցերիս, արա։ Ինչ ես անում, հանգստացի։ Տեղը։ Մայեստրոյի դեղերը ինչի էր քո մոտ։ Ոնց որ տրամադրությունդ բարձր է, հա, այսօր։ Հա, շատ։ Ինչի՞։ Որովհետև Տյոմի հետ հաշտվել եմ։ Լիկա նորմալ է։ Դու գնա դաս։ Արա դու իրան մի ասա ինքը ինչ անի։ Ինչ ասիր։ Ոայ, չէ, էլի, խնդրում եմ, մենակ թե դու մի արա։ Դե ես Մելանին հավանում եմ, ու ամեն ինչ լուրջ է։ Չէ, չէ, Մելանի համար շատ շուտ է։ Դե ոնց ժոգել եմ առողջական խնդիրներ ունի, դրա համար է երևի շոֆեր է վերցրել։ Փաստորեն Արմանը հիվանդ է, հա։